Պարոն Սարաթելյան, խնդիրն այն է, որ նույնիսկ այս հարցու պատասխանի շրջանակներում ձեր և ձեր թիմակիցների դիրքորոշումները հակասում են իրար։ Պարոն Ռուստամյանը մեզ հրապարակավ առաջարկում է մինիմալից շատ մարդկանցով կողմ քվարկել ձեզ, դուք ասում եք, ուզում եք ընտրեք, չեք ուզում մի ընտրեք, դե երևի սենց էլ ստացվում է, էլի, որ ձեր խմբակցությունը կամ գուցե ոչ միայն ձեր խմբակցությունը միաձայն չի քվարկում։ Ես առաջարկում եմ մեր հարգելի ընդդիմությանը քվարկել այս անգամ Իշխան Սահաթելյանի օգտին, որպեսզի նա ի վերջո ընտրվի։ Ես վստահ եմ, որ երբ պատիվ ունեմ դաշինքը և Հայաստան դաշինքը քվիարկում է, երբ որ ասում եմ սցենարը պարզ է, սցենարը հենց նաև դրան է վերաբերվում, որպիսի մեր հասարակությանը և ժողովրդին ցույց տակ, թե տեսեք մենք քվիարկում են, բայց ընդդիմադիր երկու խմբակցությունները իրենք իրենց թեկնածուին չեն քվիարկում։ Երբ որ ես ասում եմ սցենար, նկատի ունեի հենց դա։ Հաջորդ